Abushimega bidyalas yeti chaskinas vor amerigam yatsal nahantnere haygagani pari luis Եգեգեցինը բարդատրե պայմանագիր ստորագրեք որ ձեր հարսանիքին օրը ապահովեք իսկ ցուկ ինչու չեք ստորագրել ձեր ամուսնության պայմանագիրը որ ձեր կյանքը ապահովեք Call their Parsegian Law Group 323-937-2727 Լուիս Սեներ այսօր երեկվա ծրագրին YouTube-ի չի շարունակեմ բայց երեկվա ծրագրին մեկ հատված մի դառնեմ իհարկե երեկվանը հետաքրական էր Adinch vor Amerikayi mech padahadzer yerekhanner u gabaktsutchamp yev nuynis zenki massin khosetsan giravunk unenk zenk unenal gam chunenal yev yes parzebesi vor yerevagayts e yete meg inknasharjov gadarer avtok bitseng vor aylevs inknasharj kshel arkhilvats e gam voch bat zrakri entatskin yes meg nyut mo nergayatsretsi vor bidi getronam aysor yev vor astvats inzi tsezi aveli modetsne yev ayspesov aha vasik astvats inzi tsezi modigatsuts yev herakhosi hamarum naga 8-45-8-24-8 Սենը երեկվա ծրագրից մեջ ես նույն մեսիմ։ Նկատած եք այսօր Ամերիկայի մեջ մարզական խաղերու ընթացքին մարզիկները, որ գենտանային նման գուրախանան։ Նկատած եք, մարդկային գերբարից դուրս կլեն եւ գենտանիներու նման գծածքին փերանին կփանան։ Գիտեք, կարագորի ես չիմպանզիներու իրավիճակով։ Այսօր կացեք ո՞ւ է մեկ բասկետբոլ, ֆուտբոլ, նույնիսկ Նույնիսկ ոլիմպիական ժամանակ որ լողալու մրցումը գար։ Ո՞ւ է մրցումի ժամանակ մենք իբր մարդ առած դարձած ենք գենտաներու պես։ Այսինքն այդ զվարճությունը որ պետք է մենք ավելի մարդկային ցեով ներգրավենք կնմանցնենք գենտանիներու։ Արդյոք ադիգա աստեցություն ունի որ մենք Իհարկե նայեք ասում եք հայերու հետ կապ չունի մարդկության հետ կապ ունի եւ քանի որ հայը մարդ առած է Նույն նկատառում ենք։ Մեր երեխաները կտեսնեն այդ բոլորը, օրինակաբար անպայման Lakers-ի խաղի ժամանակ կտեսնեք, որ խաղցողները եւ որ քնթակը զամփյուղի մեջ մտցնեն, ատկերո եւ հաղթեն, հանկարծակի մարդկային դվյալներից դուրս կգնեն եւ կթարնան գենթանիներ։ Ֆուտբոլի խաղերում էլ նույնն է կտեսնես, քնթակը եւ որ touchdown գսեն, չէ՞ որ touchdown-ը գունենան, ատկերո ասենք վազած ծևերնին, կամ մերքիցած ֆուտբոլը որ այստեղ սակր գոչվի նորեն եւ որ քնթակը բաստարի թարբասի մեջը բաստար ինչ է թարբասի մեջը գմտնա ատկեդո գենտանական իրավիճակով հաջույք կառնի խաղցողը ես կհիշեմ սրանից 30-40 տարի աճ իմ Եվդասարտ եղած դարիներուն նույն տեսակի այդ խաղերը գոյություն ունեին բայց շատ ավելի մարդկային կետնի վրա զվարճություն եւ ուրախություն կպատճառեր Արդյոք մարդկությունը յետ կվերաթարնա իր գենտանական իրավիճակի մեջ եւ եթե որ այդպես ասենք այսինքն հայերնա նույն իրավիճակի մեջ են նույնիսկ հայկական խաղերու դեսնեք այսինքն հայկական միջավայրի մեջ մի քանի գազմագերություններ կան որ ունին բասկետբոլի, ֆուտբոլի, վոլիբոլի խումբեր եւ նկատում ես Երդասարտությունը, հայ երդասարտությունը այդ խաղերը խաղցած ժամանակ եւ հետո երբ որ գաղթեն, իրենք է գենտանիներու գնմանին։ Գուզեք այս օդովրան գետրանանք, թե նորեն առասպելական մենք հայ ժողովուրդը, գիտեք, չէ, առաջին ողի մեկան խաղերուն հայ թակավորն ամասնակցեցավ։ Բայց նա երբ որ հաղթեց, գենտանի նման արդարություններ չունեցավ։ Ուրեմն զանգարեցեք եւ եկեք այսօր մասին խոսենք։ Մարդկության մասին, քանի որ մենք մասնագից ենք, չէ՞ այդ բոլորին։ Կամ մեզի չի հետաքրքրել։ 818-845-8248-ը համարին զանգարեցեք այժմ եւ ձեր գարձիկը փոխանակեցեք, որ ուր գերթանք մենք։ Այսօր նույնիսկ հայկական հեռուստաընկերությունները եւ ցեզի կներգրավեցնեն մաքուր հայերենով այս դաժան փարով սերիալները
գրեցնենք, որ գենցաղային սիրահարված իրավիճակ, յանքի դժվարությունները անպայման պետք է սպանության կամ վայրակ իրավիճակով ներգրավեն, կամ մարդիկ ես ուզում եմ ասեմ ցեզի, որ այս մոմենտին գերձավորությունները, իհարկե հաղթանակի արդահայտությունն է գերձավորությունը, ասենք ձեր գարձիկներին, Փարի լույս, ձեր գարձիկը. Փարի լույս, ո՞նց է Ստեփան։ Ես լավ եմ, դուք ինչպե՞ս եք։ Լավ, մերսի։ Ստեփան, ես ասեմ քեզ, biological standpoint-ից humans and chimpanzees are 98% equal. I think մարդու գենոմը եւ չիմպանզեին 98% identical. I think we are humans, but մենք մեր տարբերությունը չիմպանզեից էնա, որ մենք մեր մտածելու ուղեղը շատ ավելի զարգացած է. So we are animals in a sense. 98% animals. Եթե մի ան, այդպես մի խաղի ժամանակ իրանից behavior-ը ցույց տալիս, դա շատ unusual չի, because we are also that is your animal. Այո, բայց ինչու օրինակ համար 40 տարի առաջ մարդիկ այդպես չէին վարվեր եւ այսօր այդպես կվարվին գոր։ Եվ նայեցեք, քիդությունը երկրակունթի վրա 40 տարի առաջ ավելի սահմանափակ էր եւ հիմա շատ ավելի հարաշտիմաց է։ Այո, ճիշտ է դա։ Բայց եթե իմանում եք դուք evolution-ը, այսինքն իմանում եք evolution-ը ինչա, չեմ հայերեն չեն ասում evolution-ը։ Այո։ Էվոլյուցիա է, մակուր հայերեն էվոլյուցիա է։ Այո, էվոլյուցիա։ Կայֆաբադացիա, յա։ Այո։ Ուրեմն 40 տարի առաջ կարող է այդ ջիները դեռ հլա զարգացած չեն էլ մարդու մեջ, որ կարողանա express անի, այսինքն ցույց տա։ Էթալով եւ ընդունում եմ մարդ առած էթալով, այսինքն շատ ավելի է նմանում գենտանի պատճառն էնա, որ այսինքն շատ ված բաներ ա տեսնում հիմա, քան թե 40 տարի առաջ։ Վստահ եմ, որ հիմա մեկը պիտի զանգարի, պիտի որ իմ մորուքը ասեցի, ասենք թե այդի մորուքի պիտի նմանի, անանգա պիտի ասեն։ Դե ապուշի մեկը պիտի լինի, որ դες բանացի։ Բայց ես կարծում եմ, որ 98% identical լինելը բավականի ամեն ինչ աստված է։ Մենք ես աստոլորի մեջ աստված կամք ունի։ No. Ես ավ շատ շնորհակալություն։ Ուրեմն բարձրապես ցեր փածադրությամբ այն է, որ մարդ արարածը ինքը արդեն գենտաներու աշխարհի մանավանդ այդ գաբիկների հադուկ տեսակին 98%-ով նույնություն ունի։ Այո, եթե դուք biological taxonomy-ն եթե նայեք, այո, human-ներին, human being-ին գրել են hermaphrodites-ների մեջ։ Այսինքն we are animals. We are right there in the middle of it. Շատ շատ շնորհակալություն փածադրության համար։ Բարի լույս։ Ուրեմն սենյոր Ավասիկ, այս երդասարտը մեզի փածադրեց ձեր գարձիկը։ Փարի լույս։ Փարի լույս, Ստեփան ջան, ինչպե՞ս ես։ Ես լավ եմ, դուք ինչպե՞ս եք։ Փարքած, Ստեփան ջան, ես որ դու ասում ես, որ Բարտուրա կե ֆուտբոլի կամ Lakers-ի խաղ լինում ա, որ Բարտուրա։ Կամ ո՞ւ եմ եք բասկետբոլի խաղերի ընթացքին, այսին։ Ես քաչքով տա ուրախության նշան է, որ ուրախանում ես։ Այո։ Քեզից այդ վերաբերմունքը Այո, բայց ուրախանալ գա, ուրախանալ գա։ 30 տարի առաջ որ ուրախանում էին, բոլորին դարբեր ծովով ուրախանում էին։ Հիմա Ստեփան, ես քեզի մի բան ասեմ, եթե դու այդ հաս կազինո եւ մեծ գումար տես բլեքջեք սեղանի վրա եւ բլեքջեք ծերես եւ մեծ գումարը շահի, չես ուրախանում, չես։ Հա, ուրախանում եմ, բայց օրինակ համար յե, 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 ասենք բանը չեմ անի, քանի որ գենտանի մի անտանանք կանի։ Բայց օրինակ եթե ես լինեմ, ես լինեմ, օրինակ համար հիմա որ ադիկա բացիկ, ասկե դարիներ առաջ էր, ընկերներով Վեգաս գացինք, վիդեոյի շոու փանգար, ցեմնակ մղարադը, եւ հետո 5 ժամ ռուլետի սեղանին վրան նստանք, խմեցինք, ուրախացանք, շահեցանք եւ մարտային իրավիճակով շատ գումարներ շահեցանք, կորցնեցինք, 5 ժամ անցկացրեցինք եւ ուրախ դուրս ելանք։ Բայց այսօր մարտ առած, այսինքն այդ խաղերու ընթացքին ես մեկ հատ պիտի հավաքեմ, նկարներ պիտի հավաքեմ, մանավանդ ասի վերջին ողիմյականներում մեջը որ եղավ, երեսնին արդահայտությունները ասենք որ գպացի ուրախությունին շատ կենթանի ենք նմանում։ Ուրեմն ուրախություն կա, ուրախություն կա։ Ես ուրախանում որպես թե օլիմպիկի խաղերը որ շահում է, այսպեսի մեծ ուրախություն է իրաց համար, որ իրաց թիմը տանում է եւ դրա համար այդ Այո, բայց նայեցեք, նույն գետին գերտամ։ Նույնիսկ հայկական խաղերում մեջ եւ որ դես եւ այդ մարզիկները շատ ավելի վայրակ գերբար կունենան եւ ադիգա մարդու գերբարին անպայման գաստե յանքի մեջ մտածելու եւ յանքի մեջ հարաշտիմություն ունենալու համար։ Քանի որ այդ ադրենալինը որ կունենա գոր, ասանք կսենք, որ ուրախության արդայությունը
մեկ հատ նայինք 50 տարի առաջ վա մարզիկ ինչպես կուրախանար եւ որ խաղը գահաղթեր եւ այսօրվա այսին 50 տարի առաջ մարդը այդքան զարգացած չէր չէ ներողություն այսօր որ քիդությունը ավելի զարգացած է մարդը առանց ավելի յետև գերտա Ես սորտնես ասում, բայց իմ Նայեցեք, հարաճիգային գործեմ մի քանի նկարներ Կոկովի Պերը եւ ցեզի ցուցադրել եւ գնայեք, որ իսկապես շատ դքեղ է։ Շնորհակալություն։ Փարի։ Փարի Լուիս։ Իհարկե սեներ, գիտեմ դուք շատ ավելի կարևոր նյութերում ազին խոսիկ, բայց ասիկա բարձրապես սկիզբն է, որ ինչպես կարելի է մեր զավակները իբր մարդ առած մեզնան եւ ոչ թե այդ գենթանիներու նմանին եւ որ Ամենակերեցիկ բանն է ուրախ լինելը, չէ՞, բայց մարդու նման ուրախ լինելը հոյակապ է։ Հոյակապ։ Փարի Լուիս Ցերգավձիկը։ Փարի Լուիս Ստեփան ողջույն Տորոնտոյ ենքես։ Հայ, Փարի վարի, ինչպե՞ս ես։ Ինչպե՞ս ես։ Տորոնտոյի մեջ նա հակիի խաղացողները նույն վայրակ ուրախությունները կունենան, չէ՞։ Անպայման, նույն բաները գնեն Ստեփան ջան։ Ախպեր ջան։ Բայց ես ելս որ Ավետարանից դուրս միան ամեն ասեն ինչ որ ավետարանից դուրս ամենը մենք կենթանի էինք կենթաններին եկել ենք ոչ միջևով բակտերիային միջև որ evolution ուրեմն հիմա մենք եթե ադիս ես Ստեփան դունիդ գվերտանաս գոր ավետարանի ըստ ավետարանի որ թերին մազերով երկար եւան եւ անուշի ատամը չեմ գիտեր ինչ դրախտին մեջ կբդդեին ինչպես որ Դավինչին եւ Մայքելանջելոներին նսպանեն։ Նա ուրեմն կարծեմ որ մենք կենթանի ենք, այո։ Այո։ Եվ որ կենթանի ես արդահայտին կարծեմ ոչ էս կենթանի ենք, ինչպես։ Գիտես ինչ է դժբախտությունը։ Մարդիկ կգարձեն որ Եվան ատամին խապեց մեկ խնձորով։ Բայց չեն անցատարնալ որ ատամը ինքը, այսինքն Աբուշի մեկը բերելար որ Եվային մեր արջևը դեսներ։ Եվ պամը չի գադարեր իրեն։ Հիմա Ադան ուրիշ ես Ստեփան, գիտես ինչ, Ադամ Եվան որ մենք կսենք ինչպես որ իրենց բացադրել են այդ նկարներով, այսպես տակետները։ Իրենք արդեն գավիկ էին։ Մազոտ, պանոտ, այդպես չէ՞ թե ունկերը պետված, մազերը շտկված։ Բոտաքս հրած էին։ Ադամ եւ Եվան դարիկոտ շատ դարիկոտ էին, բոտաքս էին հրած այդ ժամանակ, եւ լեյզեր հեր ռիմուվեր այդ կորձերով կսպաղվեին, հոս գլանդել եկած հրած են։ Տորոնտո չեն եկած, գլանդեր շատ ատան արև դրական հաստատություններ ունին, Ադամ եւ իհարկե Եվան ավելի քան թե Ադամը։ Ես անակ շատ կինոներ կամ մուվիներ դեսեր ենք, որ ինչպես կբացադրեն Ադամ եւ Եվան եւ դրախտը չեմ գիտե ինչ այդ բաները, գիտես, հարսպելական բաները ասած։ Բայց հիմա այսօր ես աներ, որ եթե դուն այդ ասենք civilized ով մենք մեզի արտահայտվինք, ուրեմն պետք է յետ վերադառնանք այդ civilized ով ինչպես որ բացադրեր են ավետարանի մեջ, որ պետք է ադան ասենք մարտի կլանք։ Չէ, բայց մենք ընդառաջ արդեն ամենք սա գիտենք մեր։ Հա, բայց նայ։ Ինչպես որ արդյունքը դա որ ամենք սկաբիկ, չէ՞ գաբիկ։ Ասած ճեվով մի բաներ են եկել։ Այո, բայց նայ, ավետարանը մոդաբորաբես 1800, չէ, 1900 դարվա բամություն է։ Բայց երկրակունտի վրա մարդ արարածը բազմյակ մտածնակ հազարներ աբրած է։ Ինչ որ է, այսօրվա իրավիճակով ես իմ կարծիքով, եթե մենք արդոնենք Նայեցեք, աս բոլորը նյութանոր համար է, որ մենք մեր զավակներուն այդ վայրակության չմոդեցնենք։ Մենք մեր զավակներուն չաբացուցենք, որ մարդը այսպես պետք է վայրակ լինի, թեկուզ իր ամենաուրախ ժամանակը։ Շնորհակալություն։ Ստեփան Ներոյան մեզ ասեմ, Թիմանայր այդ գենտանի ճեվով արտահայտվելը ընդհանրապես բոլոր հարկանքներով սկսեմ սև ժողովրդին, բոլոր հարկանքներով, with all my respect։ Եթե որ գտեսնաս իրենք մի քիչ զայրանան, կամ մի քիչ ուրախանան, արդեն մեր հին այդ կապիկի ծևերով կարտահայտեն։ Եվ ինչու՞ չէ մենք կալ, մենք կալ, մենք կալ մի քիչ ջերմակ մորթով մարդն անույն է գադարում։ Օրինակ համար ողին մեր DNA-ը, ուրեմն մեր մեջին DNA-ը, ինքը իրեն արդեն այդ աչքին արտահայտվում է։ Այդ մեր DNA-ները, որ ասես որ ասեցին քանի մոլ խոսողները քիչ մի գարաչ, որ ուրեմն մենք միջև այն ադեն չենք զարգացած, եւ ինչ ասենք, մեր զարգանալը այդտեղ հետ չենք դարձած։ Արդյոք հիմա յետ քանի որ ինքը շրջան է, արդյոք մենք յետ կերտանք որ յետ այդ
շատ սկսնական ժամանակնում շատ շատ շնորհակալություն հերի արևտական ծանոթություններով պետք է երթանք ըստ աստուծո այո այո եւ շնորհակալություն խոսին նորի Փարի Լուիս Փարի Լուիս քեզ Փարի Լուիս ուրեմն սեներ նայեցեք այս մորուկնա կենթանի նման է չէ քանի որ ես ամենավայրակ կենթանին եմ այս աշխարհին մանավանդ հայ ժողովրդի աստուծո կամքով արևտական ծանոթություններ Փարի Լուիս I have accomplished many things in my lifetime achieved success and wealth, living in luxury and enjoying the best that the world has to offer, built trust and respect, acquired taste for the finer things. Through it all, I never lost my integrity. Value and cherish memories of my homeland and its unforgettable taste. Kilikia, ultimate luxury. Ավելի քան 10 տարիներ Enelis Systems-ը իր բարձրորակ ծառայություններն է առաջարկում PC-ի բոլոր սիրահարներին՝ Glendale-ում, Burbank-ում եւ San Fernando-ում։ Ընկերության մասնագետները պատրաստ են վաճառել, ախտորոշել, խորհրդակցել եւ վերանորոգել համակարգիչները անհատների եւ բիզնեսների համար։ Enelis Systems-ը առաջարկում է ծառայությունների ամբողջական փաթեթներ, ներառյալ անվճար սոֆտվերների ախտորոշումներ։ Ի վերջո, համակարգիչը պետք է օգնի ձեզ, այլ ոչ թե անհանգստություն պատճառի։ Եվ այսպեսով սերներ իմ այսօրվա նյութը բարձրապես մարդ արարածի այս զարգացած իրավիճակի մեջ ավելի կենթանի նմանելու կամ կենթանի նման արդահայտվելու։ Տեսնում եք, չէ՞, մարդիկ արդեն ավելի սկսած են ավելի վայրակ լինել և այդ պատճառով գենցաղային իրավիճակով ասում են հոգեբանական հիվանդ, թե ասիգայեր, անիգայեր և դժբախտաբար բացահայտվում է, որ բարձրապես մարդ արարածը գենթանի նման դիրանալու շրջակայքի հերոսը դառնալու աշխատանքն է, որ կգադարի։ Անստինգ առաջ, Փարի Լուիս, ձեր գավձիկը։ Բարև ձեզ, իմ անունը Մարի է, ոնց եք։ Ես լավ եմ, դուք ինչպես եք։ Շատ մերսի, լավ եմ։ Մերսին ֆրանսացիներուն է։ Այս թեման ինձ շատ հետաքրքրվում է։ Դուք ասում եք, որ սպորտում մարդիկ բարձր գորում են։ Ես ուզում եմ ասեմ, որ դա մեր ուրախությունն է։ Չէ, ես չեմ ասում բարձր գորում են։ Ես ասում եմ գենթանի նման շարժումներ են գադարում։ Այո, դա մեր ուրախությունն է։ Եղա։ Շնորհակալություն, եթե այդպես եք ուրախանում, ես կարծում եմ, որ ավելի լավ ծևերով է գար ուրախանալու։ Այո, եւ մենք այսպես ուրախանում ենք, ասենք թե որ մեր թիմը հաղթի կամ մի բան դր այդ շարժումներով մենք ուրախանում եք։ Գիտեք, մարդարած ավելի լավ ծևով կարող է ուրախանա։ Այո, այո։ Եղա, շնորհակալություն, Փարի Լուիս։ Այս ուրախություն արդահայտությունը, եւ որ մեկը մեկուն գտեսնի ուրախանա, որ դեսավ, չէ՞։ Ինչ գնի, առաջին մեկ բանը որ գուզե քրգել։ Ուրախության նշանը այդ մեկը, մարդկային փափուկ, հանկիստ։ Օրինակ, ոմանք չես երթար, մեկը մոր ուրախ ասա։ Ասենք չես անել իրեն, չէ՞։ Ուրախություն ինչ որ է ասինք առաջ Փարի Լուիս Փարի Լուիս ձեր գավձիկը Բարև Ստեփան Բարև Շատ լավ հարց ես բացասնում Էլ մի հատ բան եմ ուզում հիշացնեմ այս աշխարհի ֆուտբոլի խաղերը նայեցիք Անցյալ տարի Տալացի հա Այո Տալացի մի հատ ֆուտբոլիստ կար է Բալոտելին Չեմ հիշում բայց Հա որ գոլ խփեց գնաց ինչ ապուշի պես կայնեց Ամբողջ ստադիոնի մեջ։
Այսինքն գանկնեց Էդիյանի մի բանի նման էր։ Էս մենակ Ամերիկայում չես, ամբողջ աշխարհում այս հիվանդությունը տարածված։ Այո, այսինքն մարզական վերջիվերջո մարդ արարածը այդ սահմաններ երկրակունտի ստեղծված սահմաններ են դուրս է, այսինքն Կոնգոյի մեջ նա նույնը պիտի կդարեն, Լիբանի մեջ նա արարածը որտեղից որ գալիս է, ես էլ դու էլ լավ գիտենք, բայց թե ուր է դում, այդի չգիտենք։ Գախումնի ինչպես դունքեզի գգրտես։ Գիտեք, մենք ուղեղ ունենք եւ ճշփախտաբար ներգայումս մենք կարծում ենք, որ եթե համահասարան հաջախես ավելի գրթված մեկը գլաս, բայց ես կարծեմ, որ մարդու ուղեղը ստեղծված է, որ գենցաղի մեջ գրթության չափանիշների բաժարով կարողանա վայելել երկրակունտի քերեցկությունը եւ երկրակունտի առավելությունները։ Շատ-շատ շնորհակալություն։ Բայց այդ նույն երկրակունտի մեջ այդ TV-ներով, այդ սպորտով, մյուսով որ նայում ես, մենք համալսարան ավարտածները հասկանում ենք, որ չի կարելի այդպես բանանել։ Բայց այ երեխեքը, որ հենա համալսարան չեն ավարտել, ու ասենք ինչքան էլ ուզում ես դաստիրակի, քիչ առաջ մի հատ երեխա էր գոտ խոսում։ Մենք այդպես ուրախանում ենք։ Բայց ուրախանում ենք, բայց դու քիչ ես, դու որ ասում ես 50 տարի առաջ կամ 20 տարի առաջ կամ 30 տարի առաջ էլի սպորտը կար, էլի մարդիկ գոլորել էին, խփում, բասկետել էին, ցու մյուսները էին անում, բայց այդպես չէին ուրախանում։ Այո։ Շատ-շատ շատ շնորհակալություն, Փարի Լուիս, շնորհակալություն։ Սեներ, հետաքրական է, որ գենցաղի հասկացողությունը մարդ արարածին շատ առավելություններ է տալիս այսօր, քան թե անցյալին։ Իսկ գնամսել, եթե մեգումը շփացնես, ամեն ինչին դրամատրես, օրինակ համար այսօր այդ նույն այդ գենտանիներու շարժումներով այդ մարզանքի մարդիկ մեծ-մեծ գումարներ են աշխատում, չէ՞։ Եվ որ գումարը ստանում է մեկը, որ յանքի մեջ չի հասկանում, որ ինչ է գումարը, գարձում է, որ ինքը ամեն ինչ կարող է։ Գիտեք, մեր հայկական իրավիճակի մեջ, եթե մեկը յանքի մեջ տրամ չի ունեցած, տրամ ունեցած է, մենք ամենից իրեն ավելի հարկանքով գնայինք, քանի որ տրամ ունեցած է, եւ գարձում ենք, որ ինքը ավելի խելացի է։ Տշփախտություն այն է, որ այս մարդիկ գենցաղային գրթություն չունեն։ Ցերգավզիկը անհրաժեշտ է այսօրվա նույթը բարձրապես մարդ արարածի վարվերագերբը, եւ որ ուրախության է հասնում։ Օրինակի համար նույն ցևով վաղը միսօր պիտի տեսնեք հարսանիկներուն, օրինակի համար, եւ որ դեր հայրը վեճաուճան գսի աժմ դեր եւ դիգին, հանգարձ երեսես, որ հարս ու պեսան գենտայիներ ու էշություն ու ինգ ամա ինց այն էլ բիտանեն։ Չեք կարձեր։ Այս բոլորի համար մարդկության մասին խոսենք, իսկ մենք հայերս այսօր հերուստա դեսիլների, հերուստա անգերությունների կարևորությունը ժամանակին թբրոց հասկացողություն մգար, այսօր այդ թբրոցը փոխարինված է այս հերուստա ձրակիմներով։ Եվ ճշփախտաբար հերուստաձրակիրները շատ աստեցու են։ Ասում ենք, մեր երեխաները անգլերեն են սովորել, առանց ինձ թբրոց ելնելու։ Ուրդեղից են ադավի սովորում, հերադեսիլ դիտելով։ Այսինքն, նոր թբրոցը այս 24 ժամվա ամեն մեկ ռոբեին լսադեսողական առավելություններն են։ Բայց մենք չենք անդրադառնալ, որ մենք այսօր բարդավոր ենք, ուրիշ ազգեր դերևս չեն անում, բայց մենք, քանի որ հայերս երկրակունտի ամենախելացի ժողովուրդն ենք, դեռ չենք կարծած շահագործել։ Հիմա ինքս չի կովեմ, բայց ազ ձրակի պատճառով բավական մարդիկ ուղղենին քիչ ավելի հստակ եւ ավելի շիտակ է աշխատում, չէ՞։ Բայց մի կոմեն միան թե գեզ ժամը օրական, եւ որ 24 ժամվա մեջը հանես, քեզի մնա 23 գեզ ժամ։ Եվ որ հայկական հերուստահանգերությունները ցեզի ներգրավում են այդ խամաճիգությունը հերուստա վիբակներին, մակուրայանով սերիալների, եւ այդ գերբարը փոխանցում, եւ ես չեմ հավատար, ինչպես կամ եւ որ դեսնում ես զարկացած մարդիկ, նորեն այդ զարկացածը չագերդավոր է, որ նստում եւ դիտում են, քանի որ իբր գենտանիներ գարիք ունեն ադոչը, եւ հավատում են, որ այդ մարդը այդ կնգան այդպես վարվեցավ։ Այսինքն դրամապանությունից դուրս է այս իրավիճակը, որ մենք կապրինք, եւ որ չափով հերուստահանգերությունները
քանի որ իրենք կզարայեն ընդանուրին, բարդավոր են որ ավելի շիդակ։ Երևակայեցեք լուրերու ալիքը լա, որ միան թե ուրախ լուր փոխանցի։ Գիտեք որ չափ երկրակուն թե ավելի հաջելի գտնան, մարդիկ ավելի հանգիստ կլան։ Երևակայեցեք CNN, Fox News, NBC, CBS, ABC, սրանք միան թե լավ լուրեր փոխանցեն։ Եվ ոչ թե հիմար մենք նշաշի մեջ նստած ամբողջ Կալիֆոռնիան գբրդի եւ հերուստանգերությունը ոչինչ ունի ցուցադրելու բացի այդ մեկը։ Երևակայեցեք ցուցադրեմ որ մեկը մեկուն լավություն մրաձ եւ այդու համար ատիկա լուր է։ Դեսակ ինչպես մարդկությունը կփոխվի, մտածելակերպը կփոխվի։ Ճշմարտաբար այսօր մարդուն շատ ավելի ստրուգի դարձնելու աշխատանք կա, քան թե որ ուրախ լուրը փոխանցելով ավելի երկրակուն թվայլենք հասկացողություն մնա։ Խնդրում եմ զանգարեցեք 845 824 8-ը, գիտեմ դիտում եք, բայց չեք արդահայտվում։ Կարևոր է արդահայտվել։ Քանի հենց որ արդահայտվեցիք, արդեն մասնագից կլակ եւ որոշ մտահոգության դեր մարդիկ կլակ։ Եվ ընդհանրապես հայերու մտածելակերպով, խոսում են մենք դիտում ենք մասնագից չլակ։ Այս խոսակցությունն է, որ գնա հիմա ես եւ դուք որ խոսում ենք, հանգարձակի մեկը լսե եւ ինքը ավելի ուշադիր է լա իր զավակներուն, եւ որ նույնիսկ աս մարզական խաղերու երթա փածադրիր ինձ, նայեցեք, սրանք գենտանիներուն նման գուրախանան գոլ, բայց մենք այսօր եկած ենք եւ ուրախացանք, որ մեր խումբը հաղթեց։ Գարիք չի գա այդ ավելոտ շարժումները անել։ Բարձրապես ուրա, օ, աստված ներվեցավ ինձ մի։ Ուրեմն սեներ, քանի որ Ձեզի համար չի դա կրկրեր հայ ժողովրդի, այս քանի որ մենք ապրում ենք այս իրավիճակի մեջ, ավելավ է սուրյո հայության մասին խոսեինք, չէ՞, կամ Հայաստանի հայության մասին խոսեինք։ Ինչ որ է, ծեր Աստվածը թողատփաներով սպաղվի, ինքն է որ ռումբ ուղարկում է սուրյա, կամ ինքն է որ Հայաստանի մեջ իրավիճակը վատտրած է, իսկ մեր Աստվածը բարձրապես մեզի ասում է, որ ժամանակն է ցանգանալ 1200 փարիլիստներ բոլոր մարդկանց, որ հասկացան, իսկ նրանք, ով չհասկացան, բարձրապես քանի որ մեր նպատակը բարի է, մեկ հատ՝ բարի լույս։ Եթե հոս հասած եք, արդեն ուշացած եք, մի սպասեք ձեր գդակը քրելու։ Call Der Parsegian Law Group 323-937-2727. Աբուշի մեգը բիդիալաս, եթե չհասկնաս, որ Ամերիկայի միացյալ նահանգները հայկական է, բարի լույս։